Տիկին Սարդարյան, Պարոն Գևորգյան, այն որոնց դերք օգտագործման բնագավառում հաշվետվողականության անհրաժեշտություն կար, դա փաստ էր, և փաստորեն այս օրենսդրական նախաձեռնությամբ առաջարկվող կարգավորումներով լրացվում է այդ բացը, բայց միաժամանակ այդ մասին շատ է խոսվել, շատ է ասվել, որ ընդերք օգտագործման բնագավառում անհրաժեշտություն կա նաև մոնիտորինգի իրականացման և դրա հրապարակայնության ապահովման, մասնավորապես շրջակա միջավայրի վրա ազդեցության, առանձին բաղադրիչների մասով, դրանց ռիսկերի գնահատման և կանխարգելիչ գործողությունների իրականացման տեսանկյունից. Այս մասով ինչ կարգավորումներ է առաջարկվում, որովհետև ես կարծես, թե նախաձեռնության մեջ միայն վճարների մասով հանդիպեցի այստեղ այդ մշտադիտարկումների համար իրականացման վճարների մասով և մշտադիտարկումների շրջակամիջավայրի պահպանության դրամագլուխին օրենսդրությամբ սահմանված չափով կատարված հատկացումների վերաբերյալ։ Իսկ թափանցիկության և ընդերք օգտագործման բնագավառում գործունեություն իրականացնող սուբյեկտների մասով որևէ այդ մշտադիտարկումների շրջակամիջավայրի վրա ազդեցության թափանցիկություն կամ հրապարակայնություն ապահովվելու է, թե ոչ։ Շատ լավ, շնորհակալություն Տիկին Սարդարյան։ Ես նշեմ, որ նախ բնապահպանության նախարարությունը նույնպես այստեղ հստակ ներկայացված է, թե ինչ տեղեկատվություն պետք է հրապարակի ձեր նշած շրջակա միջավայրի հետ կապված և դրամագլխի հատկացումներ և մշտադիտարկումների հետ կապված այդ տեղեկատվությունը։ Այս տեղեկատվությունը նաև ներք օգտագործողների կողմից հրապարակային կդառնա։ Իսկ ինչ վերաբերվում է ընդհանուր առմամբ ձեր հարցի, ես հասկանում եմ կոնտեքստը։ Գիտեք, ընդհանուր առմամբ պրոցեսը ինքը, որ մենք առաջ ենք տանում թափանցիկության և բաց կառավարումը, ինքը հնարավոր չի իր դրական ազդեցությունը չունենա ձեր մտահոգության հետ կապված։ Այսինքն, այն հանգամանքը, որ քաղաքացիական հասարակությունը, հասարակական կազմակերպությունները, նույն բնապահպանական, ինչպես նաև, իրենց այս բաց տեղեկատվությունից օգտվելու հնարավորություն են ունենալու, թե կապված կազմակերպության թափոնների, թե ստացված, ասենք, առաջացած թափոնների, շրջակա միջավայրին հասցված վնասի, դրա հետ կապված ամբողջ ֆինանսական տեղեկատվության, նրանք արդեն իսկ այս հարցերը իմ կարծիքով հետագայում կբարձրաձայնեն և արդեն ընդերք օգտագործողներն էլ իրենց հերթին ավելի զգոն կլինեն հետագայում իմանալով, որ այս ամեն ինչը թափանցիկ և բաց է։ Այս տեսանկյունից կարծում եմ նախաձեռնությունը իր դրական օգուտը ունենալու է։ Տիկին Սարդարյան, դուք ուզում եք արձագանքել։ Հետևյալն էր, այսինքն մոնիտորինգի մասով, ես օրենքի շրջանակում, այսինքն առաջարկող նախաձեռնության շրջանակում չէր հարցս, դրանից դուրս կա որևէ կարգավորում, որ կարող եք այդ մշտադիտարկումների թափանցիկությունը և հրապարակայնությունը ապահովել։ Դրանից դուրս մենք ունենք տեսչական մարմին, որը նոր ստեղծվել է, բնապահպանական և ընդերքի տեսչական մարմինը, սա երկու տեսչական մարմինների միավորման արդյունքում ստեղծված տեսչական մարմինն է, որը իր իլիազորությունների շրջանակում իրականացնում է ստուգումներ և որի հարցաթերթում բնականաբար նաև ստուգաթերթում կան նաև հարցեր, որոնք սերտ առնչվում են շրջակա միջավայրին և դրա պահպանությանը։ Նրանց հաշվետվությունները նույնպես խորհուրդ գոյություն ունեն բնապահպանական և տեսչական մարմնի, հաշվետվությունները հրապարակային են լինելու, այնպես որ մոնիտորինգի մասով, բացի այս օրենսդրական նախաձեռնությունից, մենք ունենք նաև գործիք, որի ստուգման արդյունքները կարծում եմ ազդեցություն կունենան ձեր նշած մտահոգությանը։ Երևի Տիկին Սարդարյան ավելի շատ ուզում էր իմանալ նախնական պայմանները պահպանելու շրջակա միջավայրը, հետո իհարկե արդեն ստուգումներն էլ պետք է նայենք այդ պայմանները ապահոված են, թե ոչ։ Շատ լավ։